Այս անգամ խոհանոցային Երուսաղեմի մեջ սեքսապաթոլոգ, հոգեթերապևտ Մարատ Զաքարյանն է։ Հոգեբուժական խնդիր չի։ Չէ, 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 չէ։ Ոչ է սեքսուալ շեղումներ։ Բանակ տղամարդու գործերը թող չխառնեն։ Մենք էլ ձեր գործերը։ Բայց կանոք խնացի չեն, ավելի ասում են վիզեն։ Դե ոնց ծնում եք ինձ շարժում եք ինչ եք։ Այո։ Հələ մի հատ ասա, ես սիրուն եմ։ Այո։ Այո։ Ովքեր են նրա օգնականները եւ որքան գումար ծախսվեց ընտանիքը մեկ օր կերակրելու համար։ Պապիկին կօգնես այսօր։ Այո։ Այո։ Ես ծնիկայի օրնակ դուն, որ ասում եմ։ Քեսեք, այո։ Հովկիտը ուրիշ բանացում, ուրիշ բան։ Դա տարբեր բան է։ Կարզական հասնի կտա։ Դե ինչու՞, մասա կհալ չի։ Փողա։ Ձեթը մեջն է, վրան ձեթ, ու յուղման կետ չի։ Ինչու՞, ես վրան ասենք շատ սուտակի բանք։ Կարակն է։ Ոկանիզացիա։ Ոչ բանը։ Յուղման կետ։ Հա՞։ Ձեթն ու կարակը։ Շատ է։ Մի բան որ սարքում է, դի սիրուն։ Այո, ներծծումը, ներծծումը։ Փարոցից հեռու մարդը։ Մի տնից չենք, մի օրի ենք, այսօր ժամը 10-ին, երկրի եթերում։